Այնուամենայնիվ մենք ինչ էլ հիմա ասենք, ինչ էլ անենք, ոնց էլ անենք, սա ռիսկային գործողություն է, սա ռիսկային խմբերի ավելացում է։ Եվ մենք գոնե պետք է, երբ որ գնում ես ռիսկի, գոնե պետք է հասկանաս ինչու համար ես գնում, ինչն է քո նպատակը դրա, այդքան ռիսկի ես դիմում, որ ուղղակի մեկը կներեք, որ այսպես եմ ասում, որ հավես չունի այդ օրը երեխայով զբաղվելու, բերի մանկապարտեզ երեխային, թե ծնողները, ովքեր պետք է գնան աշխատանքի և չեն կարողանում նրա պատճառով, որ այլ նայող չկա երեխային և չեն գնում աշխատանքի, գոնե իրենց հնարավորություն տանք, որպեսի գնան աշխատանքի։ Այս պրակտիկան ամբողջ աշխարհում ընդունված պրակտիկա և առաջինը հենց բացվել են ամբողջ աշխարհում, հենց տնտեսության համար մանկապարտեզները, որպեսի թույլ տան աշխատող ծնողները գոնե կարողանան հաճախել գնալ աշխատանքի։ Սա առաջինը, երկրորդը, այն երեխաները, որոնք ինչ-որ քրոնիկական հիվանդություններ ունեն, որոնք ինչ-որ առողջական խնդիրներ ունեն, այնուամենայնիվ խնդրենք և հորդորենք մեր հարգարժան ծնողներին, որ զերծ մնան իրենց երեխաներին բերելու մանկապարտեզներ, որովհետև բնականաբար հայտնի է, հա, որ COVID-19 այս հիվանդությունը շատ ավելի դժվար է տանում անկախ տարիքից, հա, մարդ, որը ինչ-որ քրոնիկական հիվանդություն ունի։ Ուստի այս էլ է պետք հասկանալ, շատ կարևոր է ուշադրություն դարձնենք մեր աշխատակիցների, այսինքն ռիսկային խմբի, տարիքով աշխատակիցների, քրոնիկական հիվանդություն ունեցող աշխատակիցների, այսինքն քանի որ նաև ունենք այդ տեղեկատվությունը, որ մոտավորապես 1/3-ն են հաճախելու, այսինքն խմբերը փոքրանում են և մենք եթե խաղալու տեղ ունենք, ապա խնդրանքս, որպեսի մաքսիմալ այնպես անենք, որ ռիսկային խմբի մեր աշխատակիցները չհաճախեն աշխատանքի, այն են մարդիկ, ովքեր ռիսկային խմբում չեն։ Սա շատ կարևոր է, որովհետև կոնկրետ իրենց առողջության, իրենց կյանքի հետ կապված հարցերով։ Եվ ամենակարևորը, շատ կտրուկ պետք է լինեն գործողությունները, եթե օրինակ արդեն ջերմությունով եկավ երեխան։ Ուղղակի կտրուկ ոչ եւ ետ են ուղարկում, որովհետեւ դա 99%-ով խնդիր է առաջացնելու ամբողջ մանկապարտեզին։